Աստված փորձում է խոսել ձեր սրտի հետ։ Երեմիա 42:20. «Որովհետև դուք նենգություն արիք ձեր հոգիների դեմ, որ ինձ ուղարկեցիք ձեր Տեր Աստծու մոտ, ասելով. «Մեզ համար աղոթք արա դեպի մեր Տեր Աստվածը, և այն ամենի համեմատ, ինչ որ ասե մեր Տեր Աստվածը, այնպես մեզ իմացրու, և մենք կանենք»։ Մի՛ փորձեք խաբել Աստծուն, որովհետև Տերը գիտի, թե ինչ է տիրում ձեր սրտերում։ Մի՛ ստեք Աստծո այլ զավակների։ Ձեզ հարկավոր չէ նրանց պատմել ձեր բոլոր գաղտնիքները, բայց ձեզ արգելված է ստել նրանց։ Մնացեք Աստծո մեջ օրհնված։ Աղոթենք։ Հայր, մենք օրհնում ենք այս մարդուն և դատապարտում ենք այն չարիքը, որն այժմ տիրում է նրանց կյանքում։ Մենք հանդիմանում ենք չարին, որ այն հեռանա և այլևս չվերադառնա Հիսուսի անունով։ Աստված օրհնի ձեզ։ Ամեն։